հա։ Հա, կարանք ձեզ, հա, կարանք ձեզ լիքը բան ասենք։ Թե ձեզ մենակ Աղվան Վարդյանը կարա հրապարակի շենքում բան ասենք։ Բան արեք, չափավորեք, կարգի Պարոն Մանուկյան, ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք։ Ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք։ Հերիքը քեզ եղավ, հերիքը քեզ եղավ, մյուս անգամ ձերը չմտածեք։ Հերիք լրագրողների թիրախավորել է։ Հարգելի լրագրողներ, Լրագրողների օմբուդսմենն է։ Լրագրողների չէ, ընդդիմադիր լրագրողների, ով որ ծառայում են նաև կներկարտայության համար պաստուպի տալ։ Պարոն Ալեքսանյան, մի վայրկյան, հարգելի լրագրողներ։ Ես գողական եք, հա, դեռ, այո, պարոն, Գողականը, պարոն Մանուկյան, ձեր շեֆերն են ու ձեր շեֆերի շեֆերն են, պարոն Մանուկյան։ Այն որ ազգային ժողովի, այն որ ազգային ժողովի ամբիոնից պարեկների աշխատավարձեր 5 տարի է սարքել եք, մեկը հենց դուք, պարոն Մանուկյան, թիրախավորման թեմա։ Պարեկները 300,000 են ստանում, պարեկները 300,000 են ստանում։ Բայց կներեք, եկեք աշխատենք դուք։ Այս վեճը դռնից են փոխին, անդադ կարող անեք լրագրողները, տեսեք ինչքան շատ են բոլորը, սենսացիա են մանգալ, եկա, բարով եկեք։ Հիմա սենսացիաները վերացան։ Շարունակում ենք աշխատանքը, տիկին նախարար, ձեր բացահայտման համար բավականին ձեզ դաշտ բացվեց։ Դուք պետք է ուսումնասիրեք 300-ի տվյալները, կտան մեր գործընկերները։